Duc micălori cu mare pohanțelui în banca în HV, în aș harța zriții hamar. Plin, tu să stai răhăpați ce? În ce peste este mea? Cheram. Cheram! Parun cheram. Ești noi, am o tanguță în recavare. Mamă, ce? Crisa când a cam harța e tam. O de zici vor cșeng. Fenșu e, hincina ca nu smunche. Ura țerea musna ca matane. Instinct sunt ce cam aciu, ali? Cășeg, vaci. Հենց այս խնդիրը լուծելու նպատակով առաջիկա 5 ռեպորտաժներում հետաքննելու եմ, թե ինչպես եւ կարեւորը ինչ փիլիսոփայությամբ են Երևանում կառուցում կառուցապատողները։ Իսկ դուք բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք, իսկ եթե լայք դնեք, ուրեմն գլխիս վրա տեղ ունեք։ Անպայման կոմենտում գրեք, որ լայք եք դրել, որ իմանամ, որ հենց այդ դուք եք գլխիս վրա տեղ ունեցողը։ Շտապեք, տեղերը սահմանափակ են։ Ինչպես ձեզ դիմեմ։ Ուղակի Գեղամ կամ ուղակի Կիրակոսյան։ Գեղամ։ Կամ կարող եմ պարոն Գեղամ Կիրակոսյան։ Գեղամ։ Եկեք ամեն դեպքում դիստանցիա պահենք։ Պարոն Գեղամ։ Բարև ձեզ, Էդգար ջան, հաճելի արիս։ Նմանապես։ Բարև ձեզ, տղաներ։ Էդգար ջան, դուք այստեղի շինարարապետի պատասխանատուն եք։ Պրարաբը։ Հա։ Տղեկ ջան, դուք ստեղ եք լինելու։ Բա դուռը չփակեմ, էլի։ Մեջը թանկ բան չկա։ Cosmetica, bandă, despre ce care Messi. O necă, jilete, hima, inzin, ce va paști banu? Ce paști banu? Băi, în ce lucrezi pe cea treci? Ca să te ce le mara votiți? Sunt alții. Alții te metalțel. Siriuna? Avan va arce când șergea num ca arățumenc acele rezidențial complexe, vor ba ca să te ciors, ta asnut arcanii. Șenkeriți, arăci șenka arten, nahate sfume haznerle stari, երկրորդ շենքի շինարարությունը մոտ կեսը արդեն ավարտված է։ Սա որ երրորդ մասնաշենքն է։ Սա երկրորդ մասնաշենքն է։ Հրաշալի։ Ես ուշնայից փոխում եմ գրող դու կես կոք։ Որտեղ լինելու է ֆուտբոլի դաշտ, թենիսի կորտ, մանուկների համար նախատեսված խաղահարապարակ։ Մամա ջան, ես օհովոր եմ փոխանում։ Շեք էլի։ Լավ, հա, պատմեք։ Ես որովհետև ուզում եմ բնակարան ձեռք բերել անկեղծ եւ կուզեի նաեւ այդ տեսանկյունից էլի ճանաչանալ։ Շները լինելու են։ Շները անպայման լինելու են, այո, պահպանելու են տարածքը։ Լինելու է կատակիկանում։ Եկեք հստակեցնենք։ Աճարյան համալիրում լինելու են կանաչապատ բակ, ֆուտբոլի դաշտ, թենիսի կորտ, խաղահրապարակ, բացօթի ավտոկայանը տեղի։ Կանաչապատ տարածքն ու ֆուտբոլի դաշտը նույնը չի, չէ՞, որտեղ ձեր անվտանգության աշխատակիցը ուր է, որ մեկն է այս երեք։ Այս երկուսը երևում է, որ ձեր անկական չեմ տեսած, ասենք։ Արուս։ Ահարոն։ Ահարոն ջան, մենք այս շենքի մասին ռեպորտաժ ենք նկարահանում, ձեր կարծիքը կասեք Աճարյան ռեզիդենշիալ կոմպլեքսի մասին։ Մեր կարծիքը մենամ ենք ստեղ կարծիք ունենք, մենք անվտանգություն ենք ապահովում։ Այս շաները օրինակ, որ այստեղ են ու հաճում են իմ վրա, ես շատ վախեցա։ Դուք որպես անվտանգության ղեկավար ինչ կասեք։ Ես շների անվտանգության ղեկավարը չեմ, մենք նա։ Ես վախեցա շներից։ Դե վախեցար, ինչ անեմ ես։ Կքշեք էլի այդ շներին։ Հո դա ձիչի որ քշենք շունը։ Ինչ ասեմ, քուրջան, այս շները ստե օկնում են։ Քշեք, ուղղակի քշեք։ Լետ նույն քշը դու է կարաս քշանես։ Ես վախկոտ եմ, դու կերև մա, որ բրուտալ ուժեղ չը վախեցը տղամարդ եք։ Լետ դեմ մոտ չեմ էղը, որ քշանեմ։ Այդ տենց պետք ասեք, ինչ են կրև ամ հետս։ Նու կրև չեն կանում, ասում է շունը կշի, հաջորդ անգամ հաշվի կարնենք։ Շնորհակալություն։ Որ շունը ձեր վրա չհաճի։ Առհասարակ գնորդի համար վստահությունը ամենակարևորն է, իսկ ում վստահել, եթե ոչ ձեզ։ Դրա համար շատ կուզեմ, որպեսզի մենք ձեզ որպես մարդ անհատել ճանաչենք այս հարցազրույցի ընթացքում, դուք Գեղամն եք, քանի տարեկան եք։ 33։ Ամուսնացած եք։ Այո։ Ո՞ր է ձեր ամուսնական մատանին։ Տանը։ Այս լիֆտով ենք գնալու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչի եք դենց խնդրողը։ Սամաչով։ Հա, նկարահանվելուց, թե ինձնից։ Չէ, նկարահանվելուց։ Ինձնից դեն չեք ամաչում, էլի։
Ռաբիզ երկերի տակ դժում եք հարսանիքներին։ Անպայման։ Դա լավ է, դա նշանակում է, որ դուք ժողովրդի ծոցից դուրս եկած եք եւ կհասկանաք ձեր հաճախորդների կենցաղային կարիքները։ Հիմա մենք ուրիշի տուն ենք մտնում դատարկ ձեռքերով։ Էս ում տունն է։ Վերանորոգումը վստահված է եղել մեզ։ Էս ինչն է, ննջարանը։ Ննջարանը։ Երևի մանկական ննջարանն է։ Հիմնական ննջարանը։ Դե եկեք դուրս գանք մի տեսակ։ Իսկ մենք այդքան քիպչենք։ Պլինտուսը ստեղի խփած չի։ Օ, այս ինչ գեղեցիկ տեսարանա բացվում։ Ուշիկիս տակ քարա մտել։ Ոնց հասկացա, ֆուտբոլի ակադեմիան է, եւ աչից Մասիսի, չէ, Սիսի վերևն է Երևում։ Բայց Երևում է։ Ոնց է իրար այդ տեղից այնտեղ շփվում։ Գորալով։ Գեղամ։ Չորրորդ մասնաշենքը դեռ չեք սկսել, ո՞նց է լինում։ Վաճառքը իրականացում եք հետո, եք սկսում ավտոբուսների սկզբունքով, այ հենց այդպես։ Չորրորդ մասնաշենքը սպայի նախագծման փուլն է ավարտվում, վաճառքը սկսում ենք այն ժամանակ, երբ որ քաղաքաշինական փաստաթղթերը ամբողջությամբ ստանում ենք։ Ո՞ր են ձեր աշխատակիցները։ Արուս ջան, ճիշտ ասած, այս ժամին արդեն գնացել են, հա։ Դե ձեր տնօրենն այնքան երկար խոսած, դրա համար սենց ուշ եկանք։ Ոնց է հավես է ինտերվյուն անցնում։ Շատ։ Հետաքրքիր է, չէ՞։ Ինձ էլ։ Սեյսմակայունությունը շենքերի ինչպիսին է, որտեվ ես տանը դղդղ կասելով եմ ման գալիս։ Շատ ուժեղ է, հանգիստ կարա դղդղ կասնեք։ 9 ճանապարհ եւ կանաչապատ։ Իսկ բանը դրանք որտեղ են լինելու։ Շենքը։ Ես ով ախաղում։ Խաղացողներ կլինեն։ Հալամոլայի կորտանե գոնե ավելի հետաքրքիր կլինի։ Ես առաջարկել էի սկզբանե, բայց որոշեցինք տենիսի կորտ անել։ Էլի կատակ եք անում։ Զգում եմ, որ այս շենքերի մեջ ոնց որ շունչ կա հոգի կադրված, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Ինչ որ ֆենշուի մոտեցումներով եք, հա, աշխատել։ Գիտեք ինչ է ֆենշուը։ Երկ։ Ինչ։ Ինչ։ Բայց եք կարդա մեսեջը։ Ֆենշուը հինգ չինական ուսմունք է, որը վերաբերում է տարածքի էներգետիկ կազմակերպմանը, մարդու առողջությունն ու բարեկեցությունը բարելավելու համար։ Դա շատ ժամանակակից թեմա է ինքը ընդհանրապես ֆենշուը։ Ըստ դրա մենք ոնց որ պետք է ամեն քարի, ամեն ցեմենտի գաճի մեջ հոգի դնենք, որպեսզի վերադառնա մեզ այդ լավ էներգետիկան։ Օրինակ այստեղ գաճի մեջ կամ ինչեր Իսպանիանը։ Պրայմեր։ Օրինակ այս պրայմերի մեջ հոգի դրված է։ 2-3 հոգի է դաշե դրված։ Չէ, դա էլի կատակի է տանում։ Ես լուրջ էներգետիկ հարցերից եմ խոսում։ Ինչու ավանում։ Ինքը բարձրադիր հատված է մաքուր օդով, քաղաքին շատ մոտիկ։ Սա օդափոխվող ֆասադի։ Քես մած ստուգի եմ ուղակի, որ իրենք լավն են, էլի։ Մի մասնիկը։ Մատ միկրոֆոնը բռնեք, ես ստուգի։ Ձեր աչքերով համոզվեք։ Մալդիվների ավազից էր, ուղղակի սևը։ Պարոն Գեղամ, ինձ թվում է գաղտնիք չէ, արդեն հեռուստադիտողը հասկացավ, որ սա գովազդ է, եւ դուք մի կլորիկ գումար եք փոխանցելու իմ բանկային հաշվին այս հարցազրույցի համար, որից ես անպայման հարկ եմ վճարելու, բայց որպեսի այդպիսի այդքան ծախված լրագրող էլ չլինեմ, առաջարկում եմ մի քանի կրիսական տականք հարցեր տամ, եւ դուք փորձեք պատասխանել։ Պարոն Գեղամ, հասկացանք, շենքը լավն է ավանի, պայմանները լավն են, բայց տարածքը ավանի, այդ խցանումները ուղղակի սարսափել են։ Այդ հարցը ո՞նց եք լուծելու։ Իմ ունեցած տվյալներով Երևան համայնքը ներկապահին կառուցման նոր ճանապարհ, որը Ռուբինյանց փողոցով իջնելու է լի դեպի կենտրոն։ Փողոցները կբաժանվեն հիմնականը երկու մասի, մեկը ձեր ասած գազանոցի ճանապարհը, մեկը նոր կառուցվողը։ Քարտերը հո շատ չեն ավանում։ Այս հատվածում հաստատ շատ չեն։ Այստեղ են շինարարները։ Nice to meet you. Do you speak English? Is it a good building? Դե քանաքեր։ Hi? Քանաքեր։ Քանաքեր։ No, here. Here? Yes. Like a large wherever similar like this, huh? Lifting me. You go wherever and oh, do you speak Armenian? Քիչ-քիչ։ Լավ թղթի քեր Երևան քանաքերցին։ Էդգար ջան, շնորհակալ եմ։ Մեր շփումին շատ բան տվեց, ես անպայման հաշվի կառնեմ ձեր տված խորհուրդները, բնականաբար ձերբալի չնայած առանձնապես խորհուրդ չտվեցիք, բայց իրոք դուք շատ լավ մարդ եք, շնորհակալություն, որ այս ժամանակի իմ հետ անցկացրեցիք։ Ձեզ եմ շնորհակալ։ Դուք էլ իմ օրվա ավարտը ավելի պոզիտիվ էներգետիկա լցրեցիք, այո։ Մերսի ցավ։